Բարև ձեզ հարգելի հետևորդներ, այսօր ձեզ համար պատրաստել եմ 10.63.64 բաժանում մնացորդով, ինչպես նաև առաջադրանքներ 553-ից 555-ը։ Մենք մեր նախորդ դասերի ընթացքում արդեն իսկ անդրադարձել ենք մնացորդով բաժանմանը, բայց քանի որ դասագրքում 10.63.64-ը նորից մնացորդով բաժանման մասին է, ուստի մենք կանդրադառնանք ևս մեկ անգամ մնացորդով բաժանման թեմային, ինչպես նաև դրա վերաբերյալ կատարենք առաջադրանքները։ Հիմա տեսնենք, մնացորդով բաժանման ժամանակ մի քանի բառ էստեղ ասեմ, այնուհետև անցնենք առաջադրանքներին։ Մնացորդով բաժանման ժամանակ բաժանման գործողությունը կատարելուց հետո ստացվում է որևիցե մնացորդ։ Այսինքն մենք ունենք բաժանելի, բաժանարար եւ քանորդ, քանորդից հետ նաեւ ստացվում է այդ մնացորդ։ Հիմա տեսնենք մի քանի վարություններ կկատարենք եւ ավելի բարձ կդառնա ձեզ համար։ Տեսնենք 553-ը։ Կարթա այգի մեկնաբանությունները եւ քննարկիր ընկերոջը հետ։ Ձախ կողմ տեսնում ենք պատկերներ եւ այստեղ այգի մեկնաբանություններն են։ Դրված է 11 պատկերը 4-ական բաժանելիս կստանանք 2 խումբ եւ 3 մնացորդ։ Այստեղ ուշադրություն դարձրեք 2 խումբ, այս արտաճանը եւ 3 մնացորդին։ Ահա, ձախ կողմ տեսնում ենք վերված են պատկերները այստեղ սրտիկների տեսքով, որ առանձին հաշվենք այստեղ կլինի 11 հատ։ Բաժանել են 4-ի, այսինքն 4-ական խմբերի, եւ տեսնում ենք, ստացել է 2 խումբ, 2 ամբողջական խումբ, խմբերն էստեղ վերցված են առանձին շրջանակների մեջ, եւ էստեղ եւս ստացել են առանձին 3 սրտիկներ կամ 3 փոքր պատկերներ, որոնք ամբողջական խումբ չեն կազմել։ Այսինքն էստեղ մնացել է մնացորդ։ Այդ իսկ պատճառով նշված է, որ 11-ը 4-ի բաժանելու դեպքում ստացում է 2 ամբողջական հիվ եւ 3 մնացորդ։ Գրում ենք այսպես 11-ը բաժանած 4-ի հավասար է 2, իսկ փակագծում կողքը գրում ենք 3 մնացորդ։ Ստուգելու համար, թե արդյոք ճիշտ են կատարել բաժանման գործողությունը թե ոչ, պետք է 4-ը բազմապատկել 2-ով, այնուհետև դրան ավելացնել մնացորդը։ Այսինքն 2 անգամ 4 կամ 4 անգամ 2, ինչպես ուզում եք կարող եք այդպես էլ նշել, ստացվում է 8, դրան եք գումարում են 3, ստացվում է 11։ Այսինքն հիշում ենք, որ քանի որ բաժանումը ստուգում ենք բազմապատկման միջոցով, ստեղ ուղղակի ձեզ համար նոր քայլը այն է, որ պետք է ավելացնել մնացորդի թիվը։ Այսինքն ստուգեցինք 2 անգամ 4, ավելացնում ենք մնացորդի թիվը, գումարում ենք եւ ստանում բաժանելին, որը որ մենք սկզբում բաժանել ենք։ Կարդանք երկրորդը։ 11 պատկերը 2-ական բաժանելիս կստանանք 5 խումբ եւ 1 մնացորդ։ Նորից ունենք այստեղ 11 առանձին պատկերներ, բաժանած է 2-ի, տեսնում եք, այստեղ վերցած է 2-ական առանձին խմբերի։ Ստացել է 5 խումբ, ահա այստեղ կարող եք տեսնել, եւ 1 մնացորդ։ Այսինքն 11-ը բաժանած 2-ի հավասար է 5 մնացորդ 1։ Կամ կարող եք նաեւ այսպես ասել. 11-ի մեջ 5 հատ 2-ական խումբ կա եւ 1 մնացորդ։ Այսինքն եւ 1 առանձին պատկեր, որը որ դեռ խումբ չի կազմում։ Եվ իրոք 5 անգամ 2 կստացվի 10, գումարած 1 հավասար է 11։ Աջ կողմում, այստեղ որ բերված են, հա, այս մասերը ուշադրություն դարձրեք, սա ստուգումն է, թե արդյոք ճիշտ եք կատարել բաժանման գործողությունը, թե ոչ։ Ստուգումը ամեն անգամ չէ, որ պահանջում է գել, շատ դեպքերում այստեղ ուղղակի ստուգում կատարելու կարիք չկա։ Բայց քանի որ սկզբնական աշխարհում նոր եք սովորում այս քայլերը բաժանումը մնացորդով, ուստի ցանկալի է, որ ձեր կատարած բաժանման գործողությունը մնացորդով ստուգեք բազմապատման միջոցով։ Նայենք շարունակությունը։ 18 պատկերը 3-ական բաժանելիս կստանանք 6 խումբ։ Ուշադրություն դարձրեք, այս մեկում արդեն իսկ մնացորդ չկա։ Ունենք սկզբից 18 առանձին պատկերներ, որ հաշվեք այստեղ, կլինի 18 հատ առանձին սրտիկներ են, բաժանվել է 3-ական խմբերի, այսինքն ամեն խմբում 3-ն է, եւ ստացվել է այդպիսի 6 խումբ։ 6 խումբ, որ ամեն մի խմբում կա 3 պատկեր։ Տեսնում ենք, այստեղ մնացորդ չի ստացվում։ Եվ իրո, գիտենք, որ 6 անգամ 3 կստացվի 18։ Այսինքն ça պետք է նաև հիշել բազմապատման աղյուսակից։ Հիմա նայենք հաջորդը։ 20 պատկերը 6-ական բաժանելիս կստանանք 3 խումբ եւ 2 մնացորդ։ Այստեղ ունենք արդեն իսկ 20 հատ պատկեր, այսինքն 20 հատ սրտիկներ են, բաժանվել է 6-ի, այսինքն ամեն մի 6 հատ պատկերը իրենից ներկայացնում է 1 խումբ, ամբողջական խումբ, եւ տեսնում ենք վերջում այստեղ ունենք փոքր
պատկեր, այսինքն երկու ասրտիկներ, որոնք 1.ական խումբ չեն կազմում, իսկ մեկ խումբը իրենից ներկայացնում են 6 առանձին ասրտիկներ։ Ահա։ Եվ իրոք 20-ը բաժանած 6-ի, հավասարը 3 եւ 2 մնացորդ։ Տեսնում ենք, մնացորդը գրված է աջ կողմում փակագծի մեջ։ Ստուգելու համար 6-ը բազմը պատկում ենք 3-ով։ Ինչ որ ստանում ենք, դրան գումարում ենք 2։ Այսինքն գումարում ենք մնացորդի թիվը։ Ստացվի 20։ Ահա, սա էլ այգի մեկնաբանություններն էին։ Հիմա անցնենք 554-ին։ Ահա, 554-ի մեջ արդեն բաժանման գործողությունները պետք է մենք կատարենք առանց որևիցե պատկերների, հա։ Պատկերները ուղղակի նրա համար են, որ նախորդ վարության մեջ բաժանման էս մնացորդով արդյունքները ավելի պարզ եւ հասկանալի դառնան։ Հիմա նայենք 554-ը։ Հետևելով օրինակին, կատարիր բաժանումը եւ ստուգիր։ Նախ նայենք, թե օրինակի մեջ ինչպես է բերված։ 72-ը բաժանած 5-ի, ստացել է 14 եւ 2 մնացորդ։ Այստեղ գծիկով անկյունաձև, շատ դեպքում ասում են նաև անկյունաձև կամ գծիկով, ինչպես կուզեք, այնպես է կարող եք ընդանել, բաժանված է 72-ը 5-ի։ Նայենք բաժանման գործողությանը այստեղ։ Հիմա նայում ենք 7-ի մեջ 5-ը կլինի 1 անգամ։ Դրա համար այստեղ գրված է 1։ Հիմա 1 անգամ 5 կլինի 5, 7-ից հանած 5, տարբերությունը կլինի 2-ս։ Ինչ ասում ենք 72-ի այս 2-ը այստեղ։ Մենք ստուգում ենք 22-ի մեջ 5-ը կլինի 4 անգամ, 4 անգամ 5 կստացվի 20, 22-ից հանած 20, տեսնում ենք մնաց այստեղ 2 մնացորդ։ 2-ը նաև ամբողջական 5-ի չի բաժանում։ Դրա համար վերծված է այստեղ վերջում մնացորդը փոքր այստեղ շրջանակի մեջ։ Այսինքն, մենք կարող ենք ասել, որ 72-ը բաժանած 5-ի կստացվի 14 եւ 2 մնացորդ։ Ստուգումը կատարելու համար բնականաբար պետք է 5-ը բազմապատեն 14-ով կամ 14 անգամ 5, ինչ որ ստանանք, դրան գումարենք 2։ 14 անգամ 5 կստացվի 70 կամ 5 անգամ 4 կլինի 20, 0 կգրենք 2-ը կպահենք մտքում, 5 անգամ 1 5, 2-ը ունենք մտքում պահած, կլինի 7։ Այսինքն ստացած 70։ 70-ն էլ պետք է գումարենք մտքում պահած ներողություն, ոչ թե մտքում պահած, այլ մնացորդի թիվը 2-ը եւ կստացվի արդեն 72։ Ահա, այս ձևով պետք է մենք կատարենք բաժանման գործողությունը եւ ստուգումը։ Հիմա դերենք 554-ի ան։ 12-ը բաժանած 1-ի։ Նորից նույն ձևով ոնց որ օրինակն է տրված, այստեղ մենք նույնպես պետք է կատարենք։ Գրենք աջ կողքում 12-ը բաժանած 1-ի։ Նախապես էստեղ նշեմ, ինչեւ գործողության հասնելը 12-ը կամ ցանկացածի 1-ի բաժանելու դեպքում ստացվում է միևնույն թիվը։ Այսինքն պետք է ստանանք 12։ Հիմա նայում ենք, բայց քանի որ էստեղ ըստ դասագրքիս օրինակի պետք է նայենք եւ օգտվենք աջ կողմում բերված օրինակին, մենք նույն ձևով էստեղ նույնիսկ կատարում ենք գործողությունը։ Հիմա նայում ենք 12-ը բաժանած 1-ի, 1-ի մեջ 1-ը կլինի 1 անգամ, 1 անգամ 1 կլինի 1, 1-ից հանած 1, տարբերությունը այստեղ կլինի 0, սա էլ չեն գրում, քանի որ մենք այստեղ դեռ թվանշան ունենք։ 2-ը կիջացնենք ներքև, 2-ը բաժանած 1-ի կլինի 2, 2 անգամ 1 կլինի 2, հանած 2, տարբերությունը կլինի 0։ Տեսակ, այստեղ մենք մնացոր չստացանք, եթե մնացոր լինի, այս 0-ը փոխարեն պետքա այլ թիվ լիներ։ Ահա, կարող ենք մի անգամից կողքը գրել, ստուգում անելու համար էլ այստեղ ինչ որ դժվարություն չպետք է լինի, ստուգելու համար կարող եք գրել 12 անգամ 1։ 1 անգամ 2, 2, 1 անգամ 1, 1, կստացի 12։ Սա էլ մեր ստուգումը։ Այստեղ կողքը գրենք ստուգում։ Քանի որ պետք է օգտվենք աջ կողմ բերված օրինակից, այսինքն այս օրինակից հետևելով պետք է կատարեն գործողությունները, դրա համար օրինաչափությունը պաշտպանում ենք։ Ահա։ Գրենք 12 անգամ 1, հավասարը 12 կամ ոնց որ ասում ենք 12-ը բաժանած 1-ի հավասարը 12։ Ահա։ Այս առաջին քայլը։ Գանք երկրորդը։ 12-ը բաժանած 2-ի։
Շատ դեպքերում միանգամից կարող եք բնականաբար ասել պատասխանը, բայց այստեղ ուզում եմ, որ քայլ առ քայլ գրեք, ինչպես օրինակի մեջ է բերված, որպեսզի ավելի մեծ եւ ավելի ծավալուն գործողությունների ժամանակ առանց որևիցե խնդրի դուք կարողանաք կատարել բաժանման գործողությունը։ Դա չէ, հասկանալի է, որ բազապատման հագուստից բերված օրինակների մեծ մասը կարող եք միանգամից պատասխանել։ Հավասար է։ Կողքը գրենք բաժանման գործողությունը 12-ը բաժանած 2-ի։ Ահա։ Քանի որ մեկը չի բաժանում, վերցնում ենք ամբողջովին 12-ը, 12-ի մեջ 2-ը կլինի 6 ամբողջական անգամ, 6 անգամ 2 12։ Հանած 12 տարբերությունը կլինի 0։ Այսինքն գրենք 6։ Ստուգում 6 անգամ 2 միանգամից կարող են գրել, հավասար է 12։ Հաջորդը։ Նշենք, որը որ կատարել ենք, մյուս 12-ը բաժանած 3-ի։ Հավասար է։ Նորից նույն ձևով 12-ը կբաժանենք 3-ի, 12-ի մեջ 3-ը կլինի բնականաբար 4 անգամ, 4 անգամ 3 12։ Առանց որևիցե մնացորդի։ Մենք այստեղ հավասարը 4։ Ստուգում 4 անգամ 3 միանգամից կնշենք հավասարը 12-ի։ Մյուսը 12-ը բաժանած 4-ի։ 55-ը մի քիչ ներքևիչացնենք։ Հավասարը գրենք բաժանման քայլը։ 12-ի մեջ 4-ը կլինի 3 անգամ, 3 անգամ 4 12։ Տարբերությունը կլինի 0։ Հավասարը 3։ Ստուգում նորից 4 անգամ 3 կամ 3 անգամ 4 հավասարը 12-ի։ Այստեղ պետք է որ ոչ մի խնդիր չունենա, քանի որ այս գործողությունը կարող է նաև միանգամից հիշել բազմապատման հագուստից։ Գանք մյուսը 12-ը բաժանած 5-ի։ Հավասարը գրենք բաժանման գործողությունը։ Ահա, 12-ի մեջ 5-ը ամբողջական կլինի 2 անգամ, 3 անգամը շատ կլինի, դրա համար չենք վերցնի, քանի որ 3 անգամ 5 կստացվի 15, այսինքն 12-ից մեծ թիվ, դրա համար 3 անգամ չենք վերցնում։ 2 անգամ 5 կլինի 10-ը, հանած 10-ը, տարբերությունը կլինի 2։ Տեսնում ենք, ստեղ ստացած ավելի փոքր թիվ, քան մեր բաժանարանը։ Դրա համար կգրենք կողքը։ Ստուգում 5 անգամ 2 գումարած մնացորդի թիվ, այստեղ ստացել ենք մնացորդը, գումարած 2 հավասար։ Գիտենք, առաջնյերթին պետք է կատարել բազմապատման գործողությունը, 5 անգամ 2 կլինի 10-ը, գումարած 2 կստացվի 12։ Այսպեսով կգրենք 12-ը բաժանած 5-ի հավասարը 2, կողքը փակագծում գրում ենք 2 մնացորդ։ Ահա եւ վերջինը 12-ը բաժանած 6-ի, հավասարը միանգամից կարող եք գրել նաև, կստացի 2 բնականաբար 12-ը բաժանած 6-ի կլինի 2, 2 անգամ 6 12։ Տարբերությունը կլինի 0, այսինքն որտեղ որ ուշացուն եք դարձում, ստացվում է 0 այս վերջում, այսինքն մնացորդ չի լինում, այստեղ մենք մնացորդ բնականաբար չենք ստանա։ Մենք ստուգում 6 անգամ 2 հավասարը 12։ Եկեք այստեղ մի հատ փոքր օրինաչափություն փորձենք նկատել։ I մեջ, այսինքն 554-ի I մեջ բաժանելին ամենտեղ 12-ի հավասար։ Այսինքն հաստատունը չի փոխվում։ Տեսնում եք, բոլոր օրինակներում հավասարը 12-ի, այստեղ էլ տեսնում ենք ամենտեղ 12-ի հավասար։ Բայց բաժանարարը աստիճանաբար գնալով մեկով մեծանում է։ Ուշադրություն դարձնենք տվյալ դեպքում, թե ինչ է տեղի ունենում քանորդի հետ։ Ինչքան բաժանարարը մեծանում է, քանորդը այնքան գնալով փոքրանում է։ Ուշադրություն դարձեք, այստեղ ունենք 1, 12, 2-ի դեպքում 6, 3-ի դեպքում 4։ Փոքր այստեղ օրինաչափությունը, որ նկատեցի, անմիջապես նշում եմ, որ դուք էլ նույնպես
Նկատեք։ Ահա, հիմա անցնենք 54-ի B-ին։ Ահա, գրենք այստեղ ներքևում B-ը։ Եվ շարունակենք։ 3-ը բաժանած 3-ի։ Հավասար է գլի 1, քանի որ 3-ը 3-ի բաժանել դեպքում տեսնում ենք 3-ի մեջ մի հատ ամբողջական 3 կա։ Այսինքն կստացվի 1։ Եվ իրոք 3 անգամ 1 ստուգում որպես գրենք, 3 անգամ 1 կստացվի 3։ Հիշենք, եթե բաժանելին եւ բաժանարարը նույնն են, արդյունքը ստացվում է 1։ Այսինքն իր հավասարն է դեպքում 1 ենք ստանում։ Մյուսը 4-ը բաժանած 3-ի։ Հավասար է։ Գնենք այստեղ 4-ը բաժանած 3-ի։ 4-ի մեջ մի հատ ամբողջական 3 կա, կգրենք 1։ 1 անգամ 3 կլինի 3։ Տարբերությունը կլինի 1։ Այստեղ տեսնում ենք, ստացանք 1 մնացորդ։ Ստի կգրենք ստուգում 1 անգամ 3 կամ 3 անգամ 1 գումարած մնացորդի 1, այսա։ Հավասար է 4։ Գրենք այստեղ հավասար է 1 մնացորդ 1 կամ 1 մնացորդ, ահա։ Հաջորդը, այստեղ սլակը ջնջեմ։ 5-ը բաժանած 3-ի։ Հավասար է։ Գրենք այստեղ 5 բաժանած 3-ի։ 5-ի մեջ 3 կլինի 1 ամբողջական անգամ, 1 անգամ 3 կլինի 3, եւ 5-ից 3 անեն կլինի 2։ Այսինքն այստեղ 2-ը կլինի արդեն մնացորդը։ Գրենք ստուգում 3 անգամ 1 գումարած մնացորդի թիվը 2։ Այսինքն կստացվի 5։ Ահա կլինի 1 եւ 2 մնացորդ։ Մյուսը 6-ը բաժանած 3-ի։ Հավասար է։ Բնականաբար կասենք 2, այստեղ երկար մտածելու բան չկա, բայց քանի որ նայում ենք, հետևում ենք օրինակին, օրինակից հետևելով էլ այստեղ կգրենք առաջադրանքը։ 6-ը բաժանած 3-ի, 6-ի մեջ 3-ը կլինի 2 անգամ, 2 անգամ 3 կլինի 6։ Տարբերությունը կլինի 0։ Ասում ենք մնացորդ չկա։ Ստուգում 2 անգամ 3 հավասար է 6-ի։ Այսինքն եթե մնացորդ չկա, այստեղ ոչինչ չենք ավելացնում։ Մյուսը 7-ը բաժանած 3-ի։ Հավասար է։ Գրենք 7-ը բաժանած 3-ի։ 7-ի մեջ կլինի 2 ամբողջական 3, հա, 2 անգամ 3 կլինի 6, հանած 6, տարբերությունը կլինի 1։ Այսինքն այստեղ մնացորդ ստացանք 1։ Ստի գրենք ստուգումը։ 2 անգամ 3 գումարած մնացորդի թիվը 1-ը։ Հավասարը 7։ Գրենք հավասարը այստեղ։ 7-ը բաժանած 3-ի կլինենք, գրենք հավասարը 2 եւ 1 մնացորդ։ Եվ վերջինը 8-ը բաժանած 3-ին։ Հավասար է։ Գրենք 8-ը բաժանած 3-ի, 8-ի մեջ 3-ը կլինի 2 ամբողջական անգամ, 2 անգամ 3 կլինի 6, գրենք 8-ից հանած 6, տարբերությունը կլինի 2։ Այսինքն 2-ը կլինի այստեղ մնացորդ, 1-ի նման։ Ստուգում, ստուգելու համար կգրենք 2 անգամ 3 գումարած մնացորդի թիվը 2-ը։ Հավասար է 8։ Ահա, գնենք հավասար է 8-ը բաժանած 3-ի կստացի 2 եւ 2 մնացորդ։ Մնացորդը այստեղ գրում ենք կողքը փակագծի մեջ։ Ահա, այսպեսով վերջացին նաեւ 54-ի բն։ Բայց մեկ ուշադրություն դարձրեք, այստեղ փոքր օրինաչափություն կա։
Բաժանարը ամենտեղ հավասար է 3-ի։ Տեսեք, եւ այստեղ, եւ այստեղ, եւ այստեղ, հա, ամենտեղ բաժանարը 3-ի է հավասար։ Այսինքն անփոփոխ է լինում, բայց մեկով աստիճանաբար մեծանում է բաժանելին։ Այս դեպքում ուշադրություն դարձրեք նորից, մենք ունենք արդյունքում գնալով մեծացող թվեր։ Հա, այսինքն սկզբում 1, 1 հետո 1 մնացորդ, 1 հետո 2 մնացորդ, 2, 2 հետո 1 մնացորդ եւ այսպես շարունակ։ Ահա 54-ը ամբողջությամբ վերջացինք, հիմա անցնենք, այստեղ ես ջնջում նշումներ էստեղ ջնջեմ, սա մեզ պետք չենել։ Հիմա անցնենք 555-ին։ Հետևելով օրինակներին կատարիր բաժանում։ Նախ նայենք ներված օրինակները, այստեղ բաժանված է 48-ը բաժանած է 2-ից, ստացվել են 24։ Այսինքն նայում ենք 4-ի մեջ 2-ը կլինի 2 անգամ, դրա համար գերեն այստեղ 2, 2 անգամ 2 4։ 4-ից հանած 4, տարբերությունը լինում է 0, բայց քանի որ a-ը այստեղ ունեն նաև մեկ այլ թվանշան, դրա համար այստեղ 0-ն չենք գրում։ 8-ից հասնում ենք ներքև։ 8-ի մեջ 2-ը կլինի 4 անգամ, 4 անգամ 2 կստացվի 8։ 8-ից հանած 8, տարբերությունը կլինի 0։ Այսինքն այստեղ մնացորդ չստացանք։ Դրա համար միանգամից գրում ենք 48-ը բաժանած 2-ի, ստացվի 24։ Տեսնում ենք մնացորդ չկա։ Այսինքն մի գործողություն բաժանման կատարված է առանց մնացորդի, մյուսում տեսնում ենք այստեղ կա մնացորդ։ Հիմա նայենք մնացորդով բաժանումը։ 574-ը բաժանած է 4-ի, ստացել է 143 եւ 2 մնացորդ։ Տեսնում ենք 5-ը բաժանած 4-ի կլինի 1 ամբողջական անգամ, 1 անգամ 4 կլինի 4, գրում ենք 5-ից հանած 4, տարբերությունը կլինի 1։ Ահա այստեղի 1-ը։ Այնուհետև իջացնում ենք 7-ը ներքև։ Եվ ստուգում ենք 17-ի մեջ 4-ը կլինի 4 անգամ, 4 անգամ 4 կլինի 16, 17-ից հանած 16, տարբերությունը կլինի 1։ Եվ իջացնում ենք այս վերջի 4-ը։ 14-ի մեջ 4-ը կլինի 3 անգամ, 3 անգամ 4 կստացվի 12։ 14-ից էլ պետք է ներ հանած նշան, հա? Լավ, դրվաճի ես կդնեմ։ 14-ից հանած 12 կլինի 2։ Տեսնում ենք, այստեղ ստացանք մնացորդ, 2 մնացորդ։ Դրա համար գրված է 574-ը բաժանած 4-ի, հավասար է 143 եւ 2 մնացորդ։ Այսինքն օրինակների մեջ բերված է մի բաժանման գործողություն, որտեղ չկա մնացորդ, այսինքն ես ներքևում ստացում եմ 0 եւ մեկ այլ օրինակ, որտեղ որ մնացորդում ստացվում է 2։ Հա, այստեղ։ Հիմա այս օրինակներին հետևելով մենք կատարենք այս A եւ B առաջադրանքների առաջադրանքները։ Գրենք A։ Հիմա 72-ը բաժանած 3-ի։ Գրենք այստեղ ակի բաժանած 3-ի, հավասար ինչ որ ստանանք կգրենք կողքը։ Եվ գրենք բաժանման գործողությունը քայլ առ քայլ։ 72-ը բաժանած 3-ի։ 7-ի մեջ 3-ը կլինի 2 անգամ, 2 անգամ 3 կլինի 6, գրենք 7-ից հանած 6, տարբերությունը կլինի 1։ Հիմա այս 2-ը, 72-ը, այս 2-ը որ կա, քիչացնենք 1-ի կողքը։ Ահա։ 12-ի մեջ 3-ը կլինի արդեն 4 անգամ։ 4 անգամ 3 12։ Հանած 12, տարբերությունը կլինի 0։ Տեսնում եք, նման է առաջին օրինակին, այսինքն այստեղ մնացորդ չկա։ Դրա համար կգրենք 72-ը բաժանած 3-ի, հավասար է 24։ Առանց մնացորդի։ Ահա, սա վերջացինք։ Մյուսը։ 82-ը բաժանած 3-ի, հավասար է, ներքևում գրենք բաժանման քայլը։ 82-ը բաժանած 3-ի։ Հիմա 8-ի մեջ 3-ը կլինի 2 անգամ, 2 ամբողջական անգամ, 2 անգամ 3 կլինի 6, կգրենք 8-ից հանած 6, տարբերությունը կլինի 2։ Հիմա այս մի 2-ը կիջացնենք ներքև, 2-ի կողքը։ Ահա, 22-ի մեջ 3-ը կլինի 7 անգամ, 7 անգամ 3 կլինի 21, կգրենք 22-ից հանած 21, ստեղը մնաց 1, այսինքն մենք ունեցանք մնացորդ։ Այդ որ դեպքում ենք հիմա հարց առաջանա նկատում, արդյոք սա մնացորդ է ներքևում ստացած թիվը, թե ոչ։ Եթե այստեղ ներքևում թիվը մենք վերջում բաժանարից փոքր է, այսինքն տվյալ դեպքում 3-ից փոքր է, ուրեմն այստեղ ունենք մենք մնացորդ։ 0-ի դեպքում, այսինքն էլ բնական է, այնտեղ մնացորդ չի լինում։
Հիմա կգրենք 82-ը բաժանած 3-ի հավասարը 27 եւ 1 մնացորդ։ Ահա։ Ստուգելու համար բնականաբար կարող եք 27-ը բազմապատկել 3-ով եւ ինչ որ կստանալ դրան գումարել 1։ Պետք է ստանաք 82։ Այս բաժանման գործողություն անելու դեպքում կխնդրեմ հանկարծ հաշվիչի չոք տվել, փորձել այսպես քայլ առ քայլ կատարել։ Այս անկյունած բաժանման գործողությունը շատ կարևոր քայլ է, քանի որ ավելի բարձր դասարաններում կան ավելի շատ գործողություններ, որտեղ որ անկյունած բաժանման գործողությունը օգտագործվելու է նաև տվյալ առաջադրանքների մեջ, եւ եթե դուք առանց դժվարության կարողանում եք անկյունած բաժանման գործողությունը կատարել հաստատուն թվերի հետ, հետագայում նաև կկատարեք անհայտ թվերի կամ տարային արտահայտությունների հետ։ Դրանց հետագայում մենք ավելի բարձր դասարաններում միասին կանդրադառնանք։ Այսինքն կարևորը, որ դուք բաժանման անկյունային գործողությունը կարողանաք առանց որևիցե խնդրի եւ դժվարության կատարել։ Հիմա ասենք մյուսը։ 835-ը բաժանած 4-ի։ Գնանք 835-ը բաժանած 4-ի հավասարը։ Գնանք անկյունած 835 բաժանած 4-ի։ 8-ի մեջ 4-ը կնի 2 անգամ, 2 անգամ 4 կստացվի 8, գրենք 8-ից հանած 8 կստացվի 0, բայց քանի որ այստեղ մենք ունենք թվանշաններ, դրա համար 0-ն այս ներքևում չեն գրում։ Կգրենք, եկիչ ասենք հաջորդ թիվը ներքև, 3։ Հիմա նայում ենք 3-ը 4-ի ամբողջական չի բաժանում, հա, կամ կարող եք այսպես նաև ասել, որ 3-ի մեջ ամբողջական 4 չկա, այսինքն կգրենք 0, եթե չկա, ուրեմն գրում ենք 0։ Հիմա կիջացնենք հաջորդ թվանշանը 5-ը 3-ի կողքը։ 35-ի մեջ 4-ը կլինի արդեն 8 անգամ։ Հիշում ենք բազմապատկման աղյուսակից, որ 8 անգամ 4 կամ 4 անգամ 8 կլինի 32։ Այն ինչի չենք վերցնում 9-ը, որովհետև 9 անգամ 4-ը կլինի 36, այսինքն 35-ից մեծ թիվ։ Դրա համար չենք վերցնի 9-ը։ Կվերցնենք 8-ը։ 8 անգամ 4 կլինի 32, գրենք 35-ից հանած 32, տարբերությունը կլինի այստեղ 3։ Տեսնում ենք, ստացանք բաժանարարից փոքր թիվ, այսինքն 4-ից փոքր թիվ։ Դրա համար կգրենք 835-ը բաժանած 4-ի, կստացվի հավասարը 208 եւ ունենք 3 մնացորդ։ Ստուգելու համար կարող եք 208-ը բազմապատկել 4-ով, ինչ որ կստանաք դրան կգումարեք 3։ Կստանաք արդեն 835։ Այ վերջինը 820-ը բաժանած 4-ի հավասարը։ Նորից անկյունաձև գրենք 820-ը բաժանած 4-ի։ 8-ի մեջ 4-ը կլինի 2 անգամ, 2 անգամ 4 կլինի 8, գրենք հանած 8։ Տարբերությունը 0 չեն գրում, իջացնում են 2-ը ներքև։ 2-ը 4-ի ամբողջական չի բաժանվում, դրա համար գրում ենք 0 եւ իջացնում ենք հաջորդ ASM-ի 0-ն ներքև։ 2-ի կողքը։ Հիմա 20-ը բաժանած 4-ի կլինի 5 անգամ։ Հա 5 անգամ 4 կլինի 20։ 20-ից հանած 20 կլինի 0։ Այսինքն այստեղ տեսնում ենք մնացորդ չկա։ Գրենք 820-ը բաժանած 4-ի հավասարը 205։ Ահա, նստում ենք մեր կատարած օրինակների մեջ, մեկը նման է առաջի օրինակին, մյուսը երկրորդ բերված օրինակի մեջ։ Ահա։ Անվերջացինք, հիմա անցնենք B-ին։ 95-ը բաժանած 5-ի։ Ահա, գրենք 95-ը անկյունաձ բաժանած 5-ի։ 9-ի մեջ 5-ը 1 ամբողջական անգամ է լինում, 1 անգամ 5 կստացվի 5, 9-ից հանած 5, տարբերությունը կլինի 4։ 5-ը կիջացնենք այս 4-ի կողքը, այս վերևի 5-ը, 95-ի 5-ը։ Գրենք 45-ը բաժանած 5-ի, կստացվի 9-ը, 9 անգամ 5 կլինի 45, 45-ից հանած 45 կլինի 0։ Տեսնում ենք, այստեղ մնացորդ չկա, այսինքն 95-ը բաժանած 5-ի կստացվի 19։ Ահա։ Կան մյուսը։ 132-ը բաժանած 5-ի։
հավասարեմ։ Գրենք 132 անկյունաձև բաժանած 5-ի։ Ահա։ Քանի որ մեկը փոքր է միանգամից 5-ից, վերցնում ենք արդեն 13-ը։ 13-ի մեջ 5-ը կլինի 2 անգամ, 3 անգամը շատ կլինի, դրա համար 3 անգամ չենք վերցնում։ Այսինքն 3 անգամ կլինի 15, որը մեծ է, դրա համար վերցնում ենք ավելի քիչ, 2 անգամ։ 2 անգամ 5 կստացվի 10-ը, կգրենք 13-ից հանած 10-ը։ Տարբերությունը կլինի 3։ Հիմա իջացնում ենք այս 2-ը 3-ի կողքը։ Ահա։ 32-ը բաժանած 5-ի կլինի 6 անգամ։ 6 անգամ 5 կլինի 30։ Գրենք 32-ից հանած 30, տարբերությունը կլինի 2։ Տեսնում ենք, այստեղ ստացանք մնացորդ։ Հայսա 2-ը կլինի մնացորդը։ Ուրեմն 132-ը բաժանած 5-ի կգրենք հավասարը 26 եւ 2 մնացորդ։ Ահա։ Կանք մյուսը։ 534-ը բաժանած 6-ի։ Հավասարը։ Գրենք անկյունաձև 534-ը բաժանած 6-ի։ 5-ը չի բաժանում, այսինքն փոքր է 6-ից, դրա համար վերցնում ենք 53-ը։ 53-ը բաժանած 6-ի, կվերցնենք 8-ը։ Հա, 8 անգամ 6 կլինի 48։ Ինչու չենք վերցնում 9-ը, քանի որ 6 անգամ 9-ը կլինի 54, այսինքն 53-ից մեծ թիվ կլինի։ Դրա համար վերցնում ենք 8-ը։ 6 անգամ 8 կլինի 48, կլինի 53-ից հանած 48։ Տարբերությունը կլինի այստեղ 5։ Հա, 53-ից 48 անենք, կստացվի 5։ Հետո իջացնում ենք 4-ը 5-ի կողքը։ Իսկ 54-ը, որ բաժանենք 6-ի, կստացվի 9-ը։ 6 անգամ 9-ը 54, կգրենք 54-ից հանած 54, տարբերությունը կլինի 0։ Այսինքն 534-ը բաժանած 6-ի կստացվի 89-ը։ Այսինքն տեսնում ենք մնացորդ չկա։ Եվ մյուսը 940-ը բաժանած 6-ի։ Հավասարը անկյունաձև գրենք 940-ը բաժանած 6-ի։ 9-ի մեջ 6-ը կլինի 1 անգամ, 1 անգամ 6 6, գրենք 9-ից հանած 6, տարբերությունը կլինի 3։ 4-ը կիջացնենք 3-ի կողքը, 34-ի մեջ 6-ը կլինի 5 անգամ, 5 անգամ 6 30, 34-ից հանած 30, տարբերությունը կլինի 4։ Եվ կիջացնենք այս 940-ի վերջի 0-ն 4-ի կողքը։ 40-ի մեջ 6-ը կլինի արդեն 6 անգամ։ 6 անգամ 6 կլինի 36։ Գնենք 40-ից հանած 36, տարբերությունը կլինի 4։ Այստեղ 4-ը կլինի մնացորդ։ Ուրեմն կգնենք 940-ը բաժանած 6-ի, հավասարը 156 եւ 4 մնացորդ։ Ահա։ Այսպեսով վերջացրինք նաեւ 555-ի բոլոր առաջադրանքները։ Այստեղ ուշադրություն դարձրեք, այս անկյունաձև բաժանման գործողությունը ձեզ հետագայում շատ-շատ պետք կգալու։ Բնականաբար բարձրադասարաններում կարող եք օգտվել նաև հաշվիչից, բայց խորհուրդ կտամ սկզբնական շրջանում չօգտվել հաշվիչից եւ փորձել ինքնուրույն կատարել։ Եթե դժվարանում եք, անպայման տվյալ պահին վիդեոն ստոպ տվեք, փորձեք ինքնուրույն կատարել։ Եթե դժվարանում եք, նայեք թե որ քայլի մեջ ինչպես պետք է շարունակեք առաջ գնալ։ Ուսում եմ որոշչապով ձեզ համար օգտակար են այս վիդեոները, այսօրվա բացատրությունները բնականաբար, եւ այսօրվա համար ես այսքան էի պատրաստել, ուրիշ առաջադրանքներ այսօր չունենք։ Ուստի շնորհակալություն վիդեոն դիտելու համար, ինչպես նաեւ անպայման բաժանորդագրվում ենք, չենք մոռանում եւ տարածում ենք, տարածեք, թող հասանելի դառնա մյուս բոլոր աշակերտներին։ Այսօր համար այսքանը, կհանդիպենք հաջորդ ժամին։ Շնորհակալություն, հաջողություն։